Here! Բույն ես! Բաղարշապատից եմ եկել, արկայի քրոջեր, մեծ օրիորդը հանգստանում է ովանոցում, ես նրա դպիրն եմ, վաղն արկայի հրամանը պիտի կարդամ իլուր ամենքի, կգաս? Կգամ, որտե? Տաճարի հրապարակում, ես կսպասեմ կեզ, տես, խոստացել ես. Տաճարի? Ես կսպասեմ կեզ. Հող խաղաղություն հասնի ձեզ մեր աստվածների օգնությամբ, պարարտ լիություն արամազդից, խնամակալություն անահիտից, արդ հոգալով մեր ընդհանուր օգտի մասին, հրամայում ենք. Հիրելի հետացիք ես մեր մեկնում։ Խոսրովի դուղթը սիրում եք ես։ Նա սիրել չի գիտի, բացի իր եղբորից նա ոչ ոքի չի սիրում։ Ինչ է եղել ձեր մեջ, ասա խեղտ եմ, ասա։ Դով խեղտ, դով։ Ասա։ Դու ես տաճարի կրմոյի։ Դու գիտես մեզ ինչ կանե, դու այս ինչ ես արել։ Ինչու չես մեկնել, ինչու չես մեկնել, ինչու չես մեկնել, բախեց իր աստուծ թե։ Ես նրանից չեմ բախենում։ Հեյ, լսում ես։ Ես սիրում եմ քո կնոջը, բուրես, այդ